Մրցակիցներն էլ ասում են, որ միայնակ մեծամասնություն են վերցնելու, դուք ինչ կասեք։ Ուզում եմ հարգելիներս խնդրել, թույլ տվեք ժողովրդի չփեմ։ Ես արդեն 2 օր ժամանակ ձեր բոլոր հարցերին պատասխանել եմ։ Թույլ տվեք 2 օր էլ քաղաքացիները չփեմ, իմ նախընտրական ծրագրեր իրանց հետ։ Կարդում եք 2 հարց, եթե կարելի է բանալ։ Ես ձեզ որ խոսում եք, չի խնդրում։ Ես էլ իմ մեր ժողովրդի դարբուսավը լսեմ, լսեմ ով ինչ խնդիրներ։ Շնորհակալ եմ, տեսնում ձեզ, լավ եք։ 2 հարց ենք ասել, շփվում պարոն Մարկարյան, գնում եք արդեն։ Բարդիկ չէ։ Լավ, շփվեք ավարտին, մենք կմոտենանք։ Բարի։ Ես ագնություն